Արդեն 20 տարի է, ինչ հայրս ու Սուլեյմանը հանդիպում էին տարբեր երկրներում։ Նա իրոքը պարտ էր, որ Սուլեյմանն ու Ահմեդն ընկերներ են։ Աղջան հորս դուր էր եկել անմիջապես, երբ իմացավ, որ առաջին անգամ ոստիկանական բաժանմունք է ընկել այն բանի համար, որ գրել է հակահայկական բանաստեղծություններ։ Հայրս ատում էր հայերին, և այդ ատելությունը մի ժամանակ կտրուկ փոխել էր նրա կյանքը։ Ալո։ Ես հպարտությունս մի կողմ թողացի ու որոշեցի զանգել քեզ։ Դեն հիմա մեր մեջ ամեն ինչ վերջ, հա՞։ Չգիտեմ։ Իսկ մենք չենք կարող ուղղակի մոռանալ մեր ազգությունն ու մեր սերը չզոհաբերենք դրան։ Երևի դու ինձ այնքան էլ չես սիրում, որ կարողանաս։ Սիրում եմ։ Իմ կյանքի ամենաերջանիկ օրերը քեզ հետ էին։ Ինձ համար էլ է այդպես։ Ալո։ Քեթ։ Իսկ դու կուզեիր հայ լինել։ Ինձ համար միևնույն է, թեկուզ պապուաս։ Սիրո մեջ կարևոր չէ ազգությունը։ Սերը երկու հոգիների ձգտումն է, մեկը դեպի մյուսը, իսկ հոգին սահմաններ չունի։ Մեր մարմիններն են, որ այս աշխարհ են գալիս մոլորակի որևէ հատվածում ու որոշակի ազգությամբ։ Հոգու համար սահմաններ չկան, սահմանները քարտեզի վրա են դեն։ Բարի լույս։ Բարի լույս։ Առավոտյան եկա քնածեիր։ Գիշերը գրել ես։ Գնամ, չխանգարեմ։ Չես խանգարում։ Նստիր։ Նստիր։ Սերը երկու հոգիների ձգտումը մեկը դեպի մյուսը, իսկ հոգին ազգություն չունի։ Մեր մարմիններն են, որ այս աշխարհ են գալիս մոլորակի որոշակի տեղում, որոշակի ազգության։ Հոգու համար սահմաններ չկան, սահմանները քարտեզի վրա են։ Ո՞վ է ասում։ Քեթը։ Քեթը խելոք աղջիկ է։ Ինչ նորություն կա, խոսեցիր մորդ հետ։ Ոչ, բայց մի մտածեր, մի բան կանեմ։ Մեդինա, մենք իզուր տեղը ժամանակ ենք կորցրում։ Երբ մեծ կորուստ ես ունենում, նոր ես գիտակցում, թե ինչքան բան չես հասցրել անել։ Ես քեզ հասկանում եմ, բայց մորս հետ պիտի խոսեմ։
Մենք շատ արագ պիտի ամուսնանանք Մելինա, շատ արագ։ Որն ես հագնելու։ Որս համար նվեր պիտի ընտրենք։ Ինչ ես կարծում։ Կարսում փնտրենք, թե Ստամբուլում։ Ստամբուլում։ Ես արդեն լուրջ անհանգստանում եմ, Փետր։ Ոչ մի լուր չկա։ Զանգիր եղբորդ, գուցե նրանք ինչ-որ լուր ունենան։ Ես երեք եղբայր ունեմ, որոնցից մեկը, ինչպես դու ես ասում, մութ գործերի մեջ է։ Մյուսը միշտ զբաղված է, ինչպես իր բջջային է, իսկ երրորդը… Ինչ։ Հասկացա, Սուլեյմանին զանգել չես կարող, նա մեզ թշնամի է համարում։ Մենք Երևանում ենք ապրում և նա ջնջել է մեզ իր կյանքից։ Դեմիրը գրեթե չի խառնվում ընտանեկան խնդիրներին, զբաղված է, վիշտ ունի։ Բայց Էրդեմին հո կարող է զանգել, ինչն է խանգարում։ Էրդեմի հետ վիճել ենք։ Ինչու, Լեյլա։ Մեզպես մեծ ընտանիքներում տարակարծությունները շատ են, այդպիսի ընտանիքները որպես կանոն դժվարությամբ են իրար գլուխ հավաքվում։ Խիստ կանոններով մեր ընտանիքում ուսումն ամենամեծ դերակատարումն ուներ։ Հորս գաղափարները որքան էլ ոգևորող էին, այդքան էլ հակասական։ Միայն Սուլեյմանն էր, որ դարձավ Մուստաֆա Ղազիի գաղափարական հետնորդը։ Լեյլան ուսումը շարունակեց Գերմանիայում, բոլորին հակառակ ամուսնացավ գերմանացու հետ, ավելին, ամուսնու հետ տեղափոխվեց Հայաստան։ Դեմիրը կորցրեց կնոջն ու որդուն։ Նա ոտքով գլխով աշխատանքի մեջ է։ Մենք նրան չենք հետաքրքրում։ Ես, երևի հորս ժառանգ պարգևելու միակ հույսն եմ, բայց դժբախտություններն ինձ էլ կողքով չեն անցել։ Այսպիսինն են մեր մեծ ընտանիքի ժամանակակից և ավանդական խնդիրները։ Հորս ուղևորությունը ժնև մեր ընտանիքի համար դարձավ շրջադարձային։ Հայրս ծնվել է 1922 թվականին, մեծացել աշխարից մոռացված մի գյուղում։ Ու քանի դեռ փոքր է եղել, չի էլ մտածել, թե ինչու իր բոլոր հասակակիցները ապրում են իրենց ծնողների հետ, իսկ ինքը տատի ու պապի։ Հետո երևի ենթադրել կամ հիշել է, որ ժամանակին ինքն էլ ծնող ունեցել, բայց ուրեն այդ մարդիկ։ 7 տարեկանում առաջին անգամ համարձակվել է պապին հարցնել այդ մասին։ Իսկ ինչ է պատասխանել։ Ծնողների տան լահն է տարել։ Հետո տարել է գյուղական մի գերեզմանոց ցուցադրել դամբարան ու ասել, որ մի օր ինքն էլ է այդտեղ հայտնվել։ Հավ ճանապարհորդությունդ։ Հոգնեցուցիչ էր, բայց գերեզմանները այցելելը Ալլայի հաջող գործ է։ Ես անգամ կուզեմ քեզ հետ գամ, իմանամ նախնիներիս գերեզմանի տեղը։ Լացքն չէ, լավ է։ Այդ օրը ես հասունացա։ Թեև չէի պատկերացնում, որ պապս կարող էր տեղավորվել այդ նեղ քարե տուփի մեջ։ Հիմա ծերացել եմ, գիտես։ Բայց մեջս մոլի ատելություն եմ ունացել դեպի այն ազգը, որ ինձ զրկեց իմ անհոգ մանկությունից։ Գիտես չէ, հային մի անգամ եմ հանդիպել դեմարդը։
Ընդ ռինգում։ Ես չի պատկերացնում, որ այդ հանդիպումը ճակատագրական կլիներ։ Հայը նորից ինձ կվնասեր։ Ինչ վնասեր։ Միջազգային սույթների ժամանակ էր։ Ես իմացա, որ խորհրդային միության թիմում կային երկու հայ բռսխամարտիկներ։ Սկսեցի զբաղվել շտատակերությամբ, որպեսզի ինձ տեղափոխեն այդ հայ բռսխամարտիկներից մեկի քաշային կարգը։ Ու ստացվեց, հանդիպեցի այդ հային, բայց կատաղությունից ինձ կորցրել էի։ Ես ճակատագիրը, այդպես։ Իզես ճակատագրի հեգնանք է, նոր կարդում էի փաստորեն հենց այդ տարի Վարշավայում Եվրոպայի բռնցքամարտի չեմպիոն դառնում է ուրիշ հայ բռնցքամարտիկ Վլադիմիր Յանգիբարյանը։ Իսկ ինչու այդպես եղավ։ Օրս հեռացրին, զրկեցին միջազգային խաղերի մասնակցելու իրավունքից։ Պաստորեն միակ հայում հետ ինքը բախվեց, ճակատագրական դարձավ իր համար։ Եթե չլիներ այդ դեպքը, ինքը հիմա կլիներ թուրքական բանակի գեներալ, կգնար Ստամբուլում ու չէր ուղարկվի Կարս։ Չէր հանդիպի մորս, չէի ծնվի ես ու չէի հանդիպի քեզ։ Այնպես որ։ Վերջ, լավ, ներ քեզ չեմ շեղում։ Պիտի կենտրոն ունես ու աշխատես։ Կարևոր է այս պատմությունը ավարտել։ Ինձ հետ եք ուղարկում Ստամբուլ։ Պարոն Ղազի, ես անկեղծորեն ուզում եմ ձեզ օգնել։ Իմ գործընկերները արեցին ամեն բան, բայց ցավոք սրտի ձեր հետադարձ ուղերթի օթանավում ազատ տեղ չկա։ Եվ ոչինչ չենք կարող անել։ Դե հասկանում եք, տուրիստական երկու շրջան է։ Դուք ուզում եք, որ ես մի օրա վերմանամ այս аэроպորտում։ Ես 80-նոց մարդ եմ, չի կամաչում։ Դուք հնարավորություն ունեք ձեր հետադարձ տոմսը օգտագործել, բայց դա 3 օրից է։ Ես չեմ ուզում ձեզ այդքան օր այստեղ պահել։ Դուք բուլղարական վիզա ունեք, կարող եք թռչել Բուլղարիա, այնտեղից էլ Ստամբուլ։ Ուզում ես միասին դուրս գանք։ Ուր։ Բոուլինգ։ Չէ, սենյակս եմ ավակում։ Սենյակն է դասավորում։ Լավ չի։ Ավելի անհանգստացում։ Հենց սկսում է սենյակը դասավորել, ուրեմն մի բան տանջում է։ Ընկեր է կորցրել։ Ինչ մի ամիտ մարդ ես։ Դու չու հասկացար, որ ոչ մի ընկեր էլ չի կորցրել, փառք Աստծո։ Ցրել է խոսակցությունը, սիրահարված է։ Ուրեմն ինձ խաբել է։ Ինձ թվում է, այն աղջիկն է։
Նկարը տեսա հեռախոսի մեջ։ Ինչ աղջիկ։ Դու Դանելի հեռախոսի հետ ի՞նչ գործ ունես։ Իրենց կուրսից են Գերմանուհի։ Գերմանուհի։ Ի՞նչ Գերմանուհի։ Էդ էր մնացել պակաս։ Լավ։ Ուրեմն Ստամբուլ չկա, հա։ Ոչ, կարելի է անցնել իրա։ Հա։ Իսկ միգուցե կարելի է, ասենք, թեկուզ դեպի Իզմիր մեկնել։ Այս ժամին կարծում եմ ոչ, ոչ Իզմիր գնացող չկա։ Սակայն Ադանա չարտերային ուղերդ կա։ Կմեկնեք Ադանա։ Ո՞ր ժամին է գրանցումը։ Առավոտյան ժամը 8-ին։ Արագ որոշեք, որովհետև ցանկացողները շատ են, հա։ Լավ։ Տվեք այդ տոմսը։ Մեկ րոպե։ Ես Թուրքիայում ամեն տեղ իմ տանն եմ։ Բարի թռիչք։ Հարամ։ Հա, լուշքի չեկար։ Դու ասա ինչ կհապեր սենյակ սամավակում։ Արդեն պարզա, որ սենյակ դես դասավորում։ Դեն լսի, դես պատմություն մի սարքի, ախպոր պես։ Դու ուրը չգիտես մերոնք ինչ պատմություն կսարքեն, որ իմացան մեր մասին։ Այսօր ուզում եմ քեզ Անդրանիկի հետ ծանոթացնեմ։ Անդրանիկ Նովա։ Չէ, դու լրիվ սիրա արված ես։ Անդրանիկի մասին պատմել եմ, չես հիշում։ Չգիտեմ ապեր երևի։ Լավ, երբ ես դուրս գալիս դժբախտ սիրա արի։ Չգիտեմ, Արամ։ Ժամ ասա պայմանավորվում եմ Անդրանիկի հետ հանդիպեք։ Ապեր, հավես չունեմ էլի։ Ալո։ Չես տղին լրիվ խելքը թրծրել է։ Ուժեղ էր Անձրևը։ Անձրև չէր է, սելավ էր, սելավ։ Ոնդեղ է մեր մարդ մեր կայնած, լրիվ թրջվել էր։ Վայ, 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 վայ։ Վայ, պապը ցավը տանի։ Ես կտանիս քնցնելու։ Հա, պապ ջան, հոգնել է տանը։ Վայ, ջանիդ ներնիմ։ Հա, ցավը տանի։ Դե թատիկո վարա, պապիկին, թատիկին, թատիկո վարա գնաց։ Տար, տար, հարց չէ, տար։ Մարի։ Լավն է, չէ՞։ Չէ, այդ էս էր տամ այդ մարդուն կանչեմ, մեղք է։ Բայց ինչ գիտես, ով է որտուն կբերես։ Ով է, ով է, մարդ է։ Մենակ ես։
Չեկավ սենյակն դասավորում։ Լավ չհասկացա։ Դե ներք ներվայնանում է սենյակն դասավորում ու դարակները, որ հանգստացնի ներվերը։ Ներվայնանում է։ Հա։ Ու այդ ներվերը խախտված մարդուն առաջարկում ես լուրջ գործի, դու հասկանում ես պատասխանատվությանը չափը։ Հավատային ինքը վստահել եմ արդեն։ Ուղակի ինչ։ Ինչ ես լռում։ Այն աղջիկը, որ ինքը սիրում է, ամուսնացած է։ Թուրք։ Ինչ։ Դե հերը գերմանացի է, մերը թուրք։ Ես էր մեզ մնում պակաս։ Լավ, ինչ ասեմ, ընկերոջդ փոխանցի, որ կորցնում է հնարավորություն մեծ օպերացիայի մասնակից լինելու։ Անդրանիկ, ես ամեն ինչ կկազմակերպեմ։ Կներես, ուղղակի չկարողացա բացատրել հանդիպան կարևորությունը։ Հուսամ կկարողանաս։ Լավ։ Նա վաղուց էր սպասում որդու հետ հանդիպմանը, և այն, որ չէին թույլատրել տեսնվել, նրան շատ էր վշտացրել։ Համարը չի պատասխանում տարօրինակը։ Ճշտեցիր, երբ հարես հյուրանոցում լինելու։ Հա։ Ես գիշեր կմնանք ասքեր մոտ, վաղը հետ կվերադառնանք Ժնև։ Ձեր հայրը մեծ համբավ ունի և նա գորժ գայլերի առաջնորդն էր։ Ես միշտ ոգեշնչվել եմ նրա գործերով և գաղափարներով։ Ես էլ։ Նա հին գայլը։ Սիրում եմ Փարիզը։ Ես էլ։ Իսկ հիմա ո՞ր։ Մոսկվա։ Եվ ես չէ, որ Լենինը շատ օգնեց Թուրքիային։ 1928-ին նա փոխանցեց Ատաթուրքին 2000 կիլոգրամից ավել մոսկի։ Էլ չի բասում զենքերը։ Հա, գիտեմ, գիտեմ։ Աթաթուրքը աջակցում էր բոլշևիկներին։ Հա, բայց չեն ընդունում նրանց գաղափարախոսությունը, դա միայն դիվանագիտություն էր։ Արդյունքում եղավ, գիտես ինչ, Կարսի պայմանագիրը։ Ու մենք գրավեցինք Հայաստանի կեսը։ Սուրմալուն, Կարսը, Արարատ լեռան հարակից տարածքները բոլորն անցան մեզ լեռնել հետը։ Մինչև հիմա հայերը մռմռում են այդ լեռան պատճառը։ Գիտես ինչի համար։ Որովհետև հիմա ռոմանտիկ ազգ։ Մասի դրաս։ Ոչինչ չի մնում։ Հիշվում է միայն հաղթողը։ Ասում ես, ընկեր ես կորցրել։ Դու գիտես այդ ինչ զգացողությունը։ Երբ ընկերոջդ այդ մարմնի մասերն ես հավաքում արյունոտ հողից, ամենասարսափելի երազում չեմ ցանկանա, որ իմանաս այդ ինչ տողա։ Ոտքերդ քոնը չեն, ձեռքերդ ասես սեփական արյան մեջ լինեն, բարբարոս կեղտոտ թուրքի հետքը։ Հարազատ ընկերոջդ փրթված մարմնի վրա այդ սկսվում ու անհետանում է։ Ու ականջներիդ մեջ միայն թուրքի հեռառոցն ես լսում։ Ա, ինչ,
Մի աղջիկ քեզ մերժել ու քիթդ կախել ես։ Ուրեմն լավ չես պահել քեզ։ Ուրեմն սերդ ուժեղ չի եղել։ Պապ, ես եմ իրան թողել։ Ես եմ թողել։ Մի քանի տարի էր, որ Հայաստանում էի։ Ինստիտուտն ավարտեցինք ու հենց այդ ամառ գնացինք Ղարաբաղ։ Այդ ընկերս մի աղջկա էր սիրում։ Մեկնելուց ասել էր, որ գնում է կռիվ։ Ու ասել էր, որ իրեն չսպասի։ Մի քանի օր առաջ տեսա այդ աղջկան։ Պարզվում է, մինչև հիմա սպասում է։ Չի ամուսնացել։ Չգիտի որ զոհվել է։ Երբեմն հավատը փաստերից կարևոր է։ Մենք չենք ասել, որ Գեղամի մարմինը մաս-մաս ենք հավաքել։ Իսկ ինքը մտածում է, որ մի օր կգա, կգա գերությունից։ Մենք ենք ընտրում հավատալն էլ, սիրելն էլ։ Ասկերի մոտ։ Երբ եկանք Մեհմեդ աղջայի մոտ, մտածեցի, որ հատուկ հանձնարություն պիտի ստանանք։ Թե Ասկերն է ասել։ Իսկ Մեհմեդ աղջան չասեց մեր գործն ինչ պիտի լինի։ Շատ բան իմանալը վտանգավոր է կյանքի համար։ Հանգիստ ապրիր, դեռ ջահել ես մեռնելու համար։ Խմբագրի սպանության համար դատարանը Մեհմեդին դատապարտեց ցմահ ազատազրկման։ Իր կյանքի ընթացքում աղջան 3 բանտ ընկավ. 2 անգամ ցմահ, 3-րդ անգամ մահապատժի դատավճռով, բայց 2 անգամ նրան հաջողվեց փախչել բանտից, իսկ 3-րդ անգամ նրան ներում շնորվեց պապի խնդրանքով։ Ապաքինվելուց հետո Հովանես Պողոս 2-րդը բանտում այցելեց նրան, ներեց և խնդրանքով դիմեց Իտալիայի նախագահին ազատ արձակելու աղջային։ Եթե հարմար տեղ գտնես, կանգնես, սիրտս խառնես։ Երեխա վախտվանից, երկար ճանապարհներից սիրտս խառնում է։ Իսկ Ասկերին վաղուց եք ճանաչում։ Հա, պաստորեն ես էլ վտանգավոր կյանքի Հիմինչ, այդ մարդը գիշերը պիտի մնա մեր տունը։ Սովյայում ծանոթ բարեկամ չունի։ Կքնի առավոտ կելնի, կքնա էլի։ Որ երկրից է եկել։ Ժնևից է եկել։ Ինչ լեզվով կխոսար։ Բուլղարերեն։ Ինչ ազգ է։ Վայ, հարցախեղ տերեց, իրելի, մարդ էր, թրջել էր, կանչեցին ես։ Ես էլ եմ խոսել այդ մարդու հետ, ես գիտեմ ինքը ինչ ազգ է։ Թե մի ինչ կսես, ես կես գիշերին հանենք դուս։ Տար հյուրանոց։ Հասմիկ, այդ մարդը Թուրքիայից թռել է Շվեցարիա, այնտեղից էլ էստեղ։ Դուրս եկա, սիրտը բռնած կանել էր, լավ չէր զգա իրան, վատ էր, ծեր է, հասկացի։ Մեր հիմնական խնդիրը որն է, Թուրքիայի դեմ դուրս եկած ուժերին վերացնել։ Չէ, ինչի մենակ էդ։ Նաև թուրք դիվանագետների պահպանությունը։ Իսկ իրենց ինչ ես պարնում։ Հայ գրոհայինները, բայց վստահ եղի այն տարածքները, որտեղ ես եմ պատասխանատու։ Ոչ մի թուրք չի վնասվել հայ կողմից։ Ֆրանսիայում, Իտալիայում, Բուլղարիայում, Ամերիկայում, նույնիսկ
Չեզոք Շվեյցարիան։ Ամենտեղ պայթյուններ էին, կրակոցներ, սպանություններ։ Դու ջահել ես, երևի չես հիշի։ Ազարին նարություն ու եկթվին Լիսաբանում էր թուրքական դեսպանատան վրա հայերը գրոհել էին։ Ես դերծանված չի։ Ա, բայց լավ չի, որ չգիտես։ Այս ժամանակ սպանվեց մեր դեսպանի ընտանիքը։ Բայց այնտեղ, որտեղ գործում են Սուլեյման Ղազիի գործակալերը, այդպիսի բան չի եղել ու չի լինի։ Ոչ Ավստրիայում, ոչ Գերմանիայում։ Իսկ հայ սպան հասկակ։ Մենք թուրքել ենք սպանում։ Մերոնք։ Դրանք մերոնք չեն։ Դավաճանն են։ Այն թուրքերը, որոնք գործում են Թուրքիայի շահի դեմ, դրանց պետք ավելի դաժանորեն պատժել, քան մեր թշնամիներին։ Մեհմեդ Աղջան, ինչև Հռոմի պապի այդ դեպքերը, սպանել էր մերոնցից մեկին։ Իսկ ով էր, ինչ էր արել։ Աբդի Իփեքչին, Միլի Եթերթի խմբագիրն էր։ Լավ եք, սկունցես։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, որ հրավիրեցիք ձեր տունը։ Ես այսօր ի վիճակի չէի ինքնաթիռ նստել, ճանապարհորդել։ Բարի մարդիկ եք։ Քանի զավակ ունեք։ Երկու։ Աղջիկս Սորբոնում, Ֆրանսիայում է սովորում։ Տղաս այստեղ մեզ հետ է։ Օդանավակայանում է աշխատում։ Այսօր հերթափոխի։ Հարցս երեխային է կնեցնի։ Ուրեմն թոռ ունեք, հա։ Հա, առաջին թոռս է։ Շտակներնա պապանտանի ճանիկս Ես 4 զավակ ունեմ, 3 տղա մի աղջիկ։ Դեմիրիս որդին ավտովթարում մահացավ, աղջիկ թոռ ունեմ, Կադիրը։ Ասված է, տղա թոռ կծնվի։ Սա ինչ է։ Հարցս է, երկում է։ Ինչ լեզվով է երկում։ Հայերեն, պարոն, հայկական օրորոցային, մենք էլ հայ ենք։ Եդ էր մնաց է պակաս, որ ես դարում է թուրքից վախենայինք ու թակնվեինք։ Ներչացրու, հա։